Ֆրանսերեն 3-րդ դասարան դաս 44 Սովորում ենք մարմնի մասերը La tête գլուխ Les yeux աչքեր La joue այդ Le cou Vis Les cheveux մազեր Le nez քիթ La bouche բերան La main ձեռք Le pied ոտք Retenons les parties du corps Սովորում ենք մարմնի մասերը C'est mon nez, ça im kitne. Mon pied, im vodkne. Ma bouche, im beranne. Ce sont mes yeux, srank im achkernen. Mes cheveux, im mazere. Mes mains, im zerkere. Et mes pieds, yev im vodkere. Le cadeau, never. Un jour, papa apporte une boîte. Mior harika berume miarkar. Qu'est-ce qu'il y a dans la boîte? Ինչ կա արկում? Un cadeau pour Aline. Մի նվեր Ալինի համար. Քեզ քսե, ինչ է սա? Aline ouvre la boîte et regarde. Ալինը բացում է արկղը եւ նայում. C'est une poupée. Ça me tiknike. La poupée a une robe et un béret bleu. Տիկնիկն ունի մի շրջազգեստ եւ կապույտ գլխարկ. Elle est jolie. La poupée d'Aline. Այն գեղեցիկ է Ալինի տիկնիկը։ Elle a les cheveux blondes, les joues roses, les yeux bleus. Այն ունի շիկահեր մազեր, կարմիր այտեր, վարդագույն այտեր եւ կապույտ աչքեր։ Օ, papa, merci, merci. Օ, հայրիկ, շնորհակալ եմ։ Aline est contente. Aline գոհ է։ Elle montre sa poupée à maman. Նա ցույց է տալիս իր տիկնիկը մայրիկին։ As-tu une poupée? Դու տիկնիկ ունես? Décris ta poupée. Նկարագրիր քո տիկնիկը. Dessine la poupée d'Aline. Նկարիր Ալինի տիկնիկը. Choisis la bonne phrase. Ընտրիր ճիշտ նախադասությունը. Papa apporte une boîte de couleurs. Հայրիկը բերեց գույնզգույն մի արկղ. Papa apporte une poupée. Հայրիկը բերեց մի տիկնիկ. La poupée a un béret rouge. Տիկնիկը ուներ կարմիր գլխարկ։ Elle a un béret bleu. Նա ուներ կապույտ գլխարկ։ Elle a les yeux bleus. Նա ուներ կապույտ աչքեր։ Elle a les yeux noirs. Նա ուներ սև աչքեր։ Aline montre sa poupée à sa sœur. Aline ցույց է տալիս իր տիկնիկը իր քույրիկին։ Aline montre sa poupée à maman. Aline ցույց է տալիս տիկնիկը մայրիկին։ Avoir. Ունենալ։ Խոնարհում ենք ունենալ բայը։ Ցանկալի կլինի, որ այն սովորեք անգիր, որովհետև avoir-ը անկանոն բայ է եւ բավականին շատ է օգտագործվում ֆրանսերենում։ Je, ես ունեմ. J'ai une pomme. Ես ունեմ խնձոր։ Tu as un bonbon. Դու ունես կոնֆետ։ Il a une carte. Նա ունի քարտեզ։ Elle a une tarte. Նա ունի խմորեղեն։ Nous avons des bonbons. Մենք ունենք կոնֆետներ, vous avez des ballons, դուք ունեք փուչիկներ, ils ont des avions, նրանք ունեն ինքնաթիռներ, elles ont des crayons, նրանք ունեն մատիտներ։ Ուշադրություն դարձրեք, ils ont եւ elles ont տարբերակներում liaison ենք անում եւ ili եւ eli վերջին s-ը կարդում ենք on խոնարհված բայի հետ։ Վարժություն 1 Di, asa. J'ai un poisson. Ես ունեմ մի ձուկ. J'ai une poule. Ես ունեմ հավ. J'ai un tambour. Ես ունեմ թմբուկ. J'ai une poupée. Ես ունեմ տիկնիկ. J'ai un livre. Ես ունեմ գիրք. Je n'ai pas de perroquet. Ես չունեմ թութակ. Je n'ai pas de chien. Ես չունեմ շուն. Je n'ai pas de béret. Ես չունեմ բերետ. J'ai des crayons. Ես ունեմ մատիտներ. Je n'ai pas de coke. Ես չունեմ ակաղաղ. Je n'ai pas de chat. Ես չունեմ կատու. Je n'ai pas d'auto. Ես չունեմ մեքենա. J'ai un chapeau. Ես ունեմ գլխարկ. Վարժություն 2. Trouve les mots avec le son O. Écris ces mots en trois colonnes. Գտիր օ հնչյունով բառերը եւ գրիր 3 սյունակներում։
Սա ինքնուրույն կգրեք դասից կընտրեք այն բառերը, որոնց մեջ կան օ, ա, ու եւ ը, ա, ու տառակապակցությունները։ Կգրեք համապատասխան սյունակներում։ Վարժություն 3. Paul et Julie on the ball. Paul-ը եւ Julie-ն ունեն փուչիկներ։ Nous avons des crayons. Մենք ունենք մատիտներ։ Vous avez des stylos. Դուք ունեք գրիչներ։ Alin et Zoé ont des poupées. Alin-ը եւ Zoé-ն ունեն տիկնիկներ։ Un auto sur le bord d'un ruisseau. Le chauffeur il s'endort. Et l'auto tombe à l'eau plouf. Գետակի ափին վարորդը կանգ առավ հանգստանալու եւ մեքենան ընկավ ջուրը։ Վարժություն 4. Trouve les mots en yen. Écris les mots dans ton cahier. Գտիր yen-ով վերջացող բառեր, գրիր դրանք քո տետրում։ Սա նույնպես ինքնուրույն կգրեք, դասի մեջ բավականին շատ կան։ Վարժություն 5. Minou ne sait pas départir de cour. Aide-le. Écris les mots dans ton cahier. Minou չգիտի մարմնի մասերը, օգնիր նրան։ Գրիր բառերը քո տետրում։ Դա նույնպես կարող եք ինքնուրույն կատարել նախորդ էջերից։ Վարժություն 6. Écris S ou X. Գրում ենք S կամ X։ De table. S. De tableau. X. De garçon. S. De stylo. S. De pinceau. X. De ruisseau. X. De cadeau. X. De poupée. S. De auto. S. Եթե տեսնում ենք կլոր O, գրում ենք S. Իսկ եթե տառակապակցություն է, որը կազմված է A, U կամ E, A, U տառերից, ապա գրում ենք X։